Չէ, Արմինեն ամուսնացել է, տեսել ես ստորիները։ Շորը вообще չի սազե իրան։ Մեյքափը ինչ է, զարդն էլ ընկել է տրիմոյի վրա, պրոստը սա կոսմետիկան ցպնվել է դեմքին, ես ինչ է։ Բայց հալալ է, ժամանակակից են արել հարսանիքը, ստրիպտիզորշակ է։ Հա, չէ, վայ, էսի հարսնակ Հեղինին ա, չճանաչեցի։ Լսի, եկեղեցու սարկոֆագի Instagram-ն եմ գտել, ստորի արել այն, Արմենենք էլ են եղել փաստորեն։ Կյանք պրիչոսկեն լավ են արել, բայց տարօրինակ ձևի ա լավ, էսի հենա մատուցողի ռակուրսից ստորի կա, կյանք, էսի սենց լավ մազեր չուներ, էսի հաստատ դրած ա, իրանը ինչ էր, երեք հատ ծիլ էր կախած, չէ, էսի դրած ա։ Կյանքը լը ստորին մի հատ էլ բաց, ոնց որ սրանից էր, չէ՞։ Հա, հա, հեսա, հենց էս որակի, լավ որակի դրել ա մազերը։ Ես զգում էի մի բան ծանոթ ա, հաստատ վստահ եմ Աֆրոկուդրիից ա վերցրել, ես եմ էդ էջը ասել իրան։ Նայ, մի հատ դու դրան տեսել ես, ես էսքան պատվիրել էի, որ ես տարբեր առիթներին դնեի իմ համար սիրուն երանգներով, ստեղ հյուսածն ա։ Դու դեռ մի հատ մտի ստորի անեմ էլի ես։ Զուտ խնդրում եմ ունենալ սեփական ինչ-որ կարծիքը ու copy մի արեք մարդկանց։ Էս էջի մասին, իրենց որակյալ մազերի մասին, իմիջիայլոց շատ մատչելի, ես եմ ասել առաջինը, ու երբ որ ձեր, նու, օրինակ եմ բերում, հարսանիքին դնում եք, նու, կարելի է նույնիսկ շնորհակալություն գրել, գոնե։